հետաքրքրում է, թե հողի վրա գործնականում ինչա լինելու։ Կշարունակելու ենք մենք բոլոր հնարավոր միջոցներով զբաղվել Լաչինում առաջացած խնդրով եւ սրանով չենք համանափակվելու։ Ինչ արդյունքներ կլինեն ՄԱԿ-ից։ Այն միանշանակ է, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի, որովհետեւ դա հումանիտար աղետ է առաջացնելու եւ ակնկալում ենք, որ ձեր ինչպես դուք ձևակերպեցիք, հողի վրա դա իր արտահայտությունը կունենա, անկեղծ ասած իմը տպավորությունը, որ Ադրբեջանը նույնպես այսօր իր գործողությունների հետևանքով ինչ որ չափով փակուղում է հայտնվել, որովհետև ենթադրում եմ չէր սպասում նման արձագանք, եւ մենք շարունակելու ենք բոլոր հնարավոր միջոցներով, որը որ հասույթ է Հայաստանի Հանրապետությանը եւ որը որ Հայաստանի Հանրապետությանը չի ներքաշի մեկ այլ որևիցե պրոցեսի մեջ, շարունակել այդ ուղղությամբ աշխատանքները։ Պրոցեսը նկատի ունեքա, պատերազմը հնարավոր։ Գիտեք ինչ, ես խոսում եմ նախ եւ առաջ քաղաքական պրոցեսների մասին եւ պատերազմի մասին չեմ ուզում խոսել, ու որովհետեւ դրա վտանգը նոյեմբերի 9-ից էսկոմ երբևիցե չի նվազել եւ կարծում եմ դեռ երկար ժամանակ մենք պետք է անընդհատ պատրաստվենք հնարավոր սադրանքների, որոնք իդեպ իրենց սпасել չեն տալիս։ Ասմոյան, ես Ռուսաստանի ելույթը ՄԱԿ-ում ինչպես եք մեկնաբանում, լինելով մեր ռազմավարական դաշնակից, օրինակ հավասարության նշան դրեց եւ երկու կողմերին զսպվածության կոչ արեց, Հայաստանն ինչ է անում, հայկական կողմն ինչ է անում, որ պետք է զսպվի։ Դե գիտեք ինչ, ելույթը գնահատում եմ բացասական, որովհետեւ համարում եմ, որ դաշնակցի կողմից շատ ավելի հասցեական կարող է հնչել, դա արեցին երկրներ, որոնք որ հանրապես Հայաստանի հետ որևիցե սերտ կապեր չունեն եւ կարծում եմ կամ չի կարողանում, կամ չի ուզում, կամ միևնույն ժամանակ չի կարողանում եւ չի ուզում, չգիտեմ, համենայն դեպս ես զարմացած չեմ այս վերջի գործողությունները, վերջի իրադարձությունները ցույց են տալիս, որ հնարավոր է, որ Ռուսաստանի կողմից նման ձևով լինի արձագանքը եւ նման ձևով հնչի գնահատականը։ Երևի նաեւ այն պատճառով, որ հենց ռուս խաղապահների պատասխանատվության գոտին է, այսինքն իրենք այդ ձևով ուզում են նվազեցնեն այն իրավիճակը, որ իրենց պատասխանատվության գոտում է, որպեսզի իրենց վրա շատ պատասխանատվություն չվերցվի։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի եւ հանգստի ժամանակի սկիզբը եւ ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու եւ ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը ներառյալ հանգստի եւ սնվելու համար ընդմիջումները չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով եւ կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 եւ ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապմունքի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/3 չափով։